Ապրում եմ Մասիսի համայնքի Դարակերտ բնակավայրում։ Եվ այսօր այստեղ եմ աջակցության մեր համայնքապետի, որ վստահ ենք, որ անհիմն, որ մարդն անհիմն ձերբակալության տակ է, մարդ, որ իրոք հայ մարդ է, ասենք իր մտածելակերպով, իր աշխարհայացքով, մի ժողովրդի կողքին, եկեղեցու կողքին, մենք իրանից ոչ մի վատ բան չենք տեսել, միշտ աջակցել է, իր աշխատանքի արդյունքը մենք տեսել ենք ու այս բոլոր ժողովուրդն եկել է իր ձայնը բարձրացնելու մեր համայնքապետի, որ անհիմն մարդը այս պահին դատապարտվել է։ Առանց իր ներկայությամբ մարդուն դատավճիռ են կայացրել, անհիմն, չգիտեմ, պարզ չի, որովհետև մարդը դուրս է եկել, քաղաքականություն, մարդը դուրս է եկել, ուզում է, որ ինչ-որ բան փոխվի այս երկրում, զուտ դրա համար։ Սա պայմանավորված է իր իմպիչմենթի թեկնածու Դե լինելու հետ։ կարծում եմ, այո, իհարկե։ Թե զուտ ակտիվ համայնքապետ որպես ընդդիմադիր Դե դրա մարդը այս համար։ պահին եւ ակտիվ համայնքապետ է եւ լավ աշխատում եւ պլյուս դրան, այո, փորձում է իմպիչմենտ կազմակերպի եւ կարա եւ դա լինի։ Չի Դուք բացառվում։ ինքնակամ եւ ինքնաբուխ այստեղ Այո, որոշել եք իհարկե, գալ։ այ, իհարկե։ Գիտեք, այս ես կանխատեսում եմ, որ այս տեսանյութերի տակ հաստատ մտնելու են որոշ ֆեյքերի էջերով գրեն, որ փող են ձեզ տվել, մի Ինչ քանի ուզում կոպեկի ա համար թող եկել եք։ գրեն, ես ապրում եմ այդ համայնքում, ինձ բոլորը ճանաչում են, չգիտեմ, ոչ մի պետական աշխատող չեմ, սովորական տնային տնտեսուհի եմ, հայ մարդ, հայ մայր, ով մտահոգված է իր երեխաների ապագայի մասին ընդամենը։ Ինչ կասեք, օրինակ ասում են պարոն Համբարձումյանը Հայկավան գյուղի այդ ճանապարհին, ովքեր 18 թվականին փորձել են գալ մասնակցել հեղափոխությանը։ Լավ ասեցիք, 18 թվականին, հիմա որ թվականին ենք։ Եթե մեղավոր էր, թող շուտ այդ դատավճիռը տեսնեին։ Ինչի՞ ա եկել հասել հիմա նոր։ 18 թիվ։ 7 տարի տևել Հա, դատավարությունը։ ու եւ բայց եւ Հայկաշենի այդ հրապարակման մեջ ինքը չկա։ Իրանք Իրեն ոչ մեկ չի ճանաչում, եւ նա հայտնի է որպես իշխանափոխության ժամանակ մարդկանց ծեծած մարդ։ Գիտեք ինչ կա, չէ, ես իրեն ճանաչում եմ, անձամբ եմ ճանաչում, ճանաչում եմ իր ծնողների, մենք հարևանությամբ ապրում ենք։ Մենք կարելի ասել, հա, մի գյուղացիներ ենք, որտեղ ապրել ենք, մեծացել ենք ու ես շատ լավ եմ ճանաչում, այդ մարդը նման բանի ընդունակ չի։ Այսինքն ծեծելու, ինչ որ մեկին ծեծելու Այո, ունակ դե չի։ ժողովուրդ, եթե վեճ լինի, ես էլ, ես ու դու էլ կարող ես իրար քաշ քշենք, այդ չեղավ, ես ընդունակ եմ քեզ ծեծելու, դու ինձ։ Չէ, ժողովուրդ ջան, էդ իհարկե Չէ, մենակ կատակ։ չանենք։ Հա, չէ, էդ իհարկե որպես կատակ, բայց չէ, հաստատ ինքը այդ մարդը չի, մենք վստահ ենք դրանում։ Շնորհակալ եմ։